Hoşçakalın ekmeği araştırın ortayın. Aslıya kaçın. Yalakçıdan kampanyaların kısımım. Kocalakan eravarın sunu apa uvek. Dimak nereye gerek ez doğrayın ki samavaz karko. Yemlik. Aşpayız. Şişmek ver. Harabakı. Harabakı. Harabakı barsılık. Kapanik ver. Araştırın aslıya kaçın. Kek var mikrofonu için. Oraya bak ya. Բոլորին հրավիրում եմ հրապարակ։ Բոլորին հրավիրում եմ հրապարակ։ Նիկոլին Կարքախոս օրակարգով համազգային հավաքը հայտարարում եմ բացված
մեկրոպել առությամբ արգենք Հայոց պետության սահմանները անարիք պաշտպանած և մարտիրոսված հերոսների հիշատակը։ Շնորհակալ եմ։ Այսօր ես չեմ եկել այստեղ ասելու ձեզ հպարտ քաղաքացիներ, որովհետև ինձ համար հպարտությունը ավազի վրա կառուցված կառուցվող տուն է, որը անընդհատ հոսում է և փլուզվում։ Այսօր ես եկել եմ այստեղ ասելու ձեզ, որջույն պատվախնդիր հայեր, ուզում եմ բուրըն ծափարություններով որջում ենք, ինչպես արցախյան պատերազմում նահատակված հերոսների այրիներին, այնպես էլ ապրիլյան պատերազմում հերոսաբար նահատակված հերոսների մայրերին բուրըն ծափահարություններով։ Բնականաբար ուզում եմ ողջունել նաև այստեղ գտնվող արցախյան պատերազմից մինչև այսօր Հայոց պետության սահմանները պաշտպանած մեր հերոս ազատամարտիկներին, կամավորականներին։ Բուրը ծափահարությունները ուզում եմ ողջունենք Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը իրենց պրոֆեսիոնալ ծառայության համար։ Այսօր այստեղ այս պատմական միջոցառմանը ես հրավիրել եմ նաև, այո, Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը զբաղեցնող Փաշինյան Նիկոլին, պաշտոնապես, ինչու, որհետև սույն թվականի փետրվարի 20-ին Հայաստանի Հանրապետության վարչապետին մենք ներկայացրել ենք 10 պահանջ, որոնք վերաբերում են Հայաստանի քաղաքականությանը սոցիալ-տնտեսական վիճակին։ Եվ բնականաբար այսօրվա հավաքը, միտինգը ուղված է հիմնականում այդ 10 պահանջներին։ Ինչու ենք հրավիրել վարչապետին, որպեսզի նա այսօր մասնակցեր այստեղ և հերոս հայ ժողովրդի առաջ պատասխաներ իրեն ուղված 10 պահանջների և իմ կողմից տրված նրան հարցերին։ Ցավում եմ, որ Փաշինյան Նիկոլը այսօր այստեղ չէ։ Ինչու՞, որովհետև ես համարում եմ, որ նա
Այսօր այստեղ չի ներկայացրել, չի ներկայացրել իր վախի արդյունքում։ Ինչ է դա նշանակում։ Փաշինյան Նիկո, եթե դու գլխիդ գլխարկես դնում եւ վրեն գրում դուխով, դու մտածում ես, որ դուխով տղա ես, հա՞։ Ոչ, ոչ։ Նախ դուխով տղա ոչ կարա գլխին գլխարկ դնի ու վրեն գրի դուխով։ Ինչու այսօր չես եկել այստեղ հրապարակ մեր հայ ժողովրդի ներկայացուցիչներին պատասխանելու քեզ ուղված 10 պահանջներին։ Pangarum ay. Hangi işime yaramıyor? Bari içine erkek. Abi bari gel sakın hala versin. Şükür ne yaptı sadaştı. Անցանք առաջ։ Քանի որ այսօր տեղի ունենում պատմական ազատության հրապարակում պատմական հավաք, բնականաբար կարող է այստեղ լինեն սադրիչներ, ովքեր են ըստ իս սադրիչները հայ ազգի համար կա մեկ սադրիչ, հայոց պետության սահմանները խախտող հայատյաց ադրբեջանցի, և ես ավելի քան վստահ եմ, որ մեր Սուրբ Հողի վրա այստեղ կանգնած սադրիչներ չունենք, ճիշտ եմ։ Ինձ ասում են, պարոն Ասրյան, պայքարը, որ սկսել եք, հեռացնեք Նիկոլին, կարող է զատնի տակ։ Ոչ, ոչ։ Թողեք ես պատասխանեմ, ես հակադարձում եմ, ուղիղ 11 տարի պետական պաշտոն զբաղեցրած ամբասին և ազնիվ գործներություն ծավալած փոխնախարարի բարձր պաշտոն զբաղեցրած մարդը, քաղաքացին 2016 թվականի ապրիլյան պատերազմի առաջին ժամերի ընթացքում իր արծիներին համախմբած և Արցախ վազելով գնացած հայրենասեր հայրդին, կարող ես զատնի ունենալ։
Kim Resul? Ansan garaj. Հերոս հաջողորդ, այսօրը պատմական հավաքը, միտինգը ունի երկու կարգախոս, առաջինը հանուն, երկրորդը ընդեն. Հանուն կարգախոսն է Աստված, Հայազգ, Հայաստան, Աստված, Հայազգ, Հայաստան, Աստված, Հայազգ, Հայաստան. Ընդեն կարգախոսն է հերոսնենք Նիկոլին, հերոսնենք Նիկոլին, հերոսնենք Նիկոլին. Հիմա ես ասում եմ հերոսնենք, դուք ասում եք ում? Նիկոլին. Չեմ լսում. Նիկոլին. Հերոսնենք. Նիկոլին. Հերոսնենք. Նիկոլին. Հերոսնենք. Նիկոլին. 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 Նախքան այսօրվա պատմական միտինգի օրակարգի հիմնական երեք թեմաներին անցնելը, ուզում եմ համառոտ ձեզ ներկայացնել իմ անցած ճանապարհը. Ես, Խաչիկ Մայիսի Ասրյանս, ծնվել եմ Սյունյաց ամբարտերի դրոշակ ունեցող Բակունցյան Կրես քաղաքում, Գորիս քաղաքում. Սյունիկի մարդ! Ծառայել եմ 3 տարի խորհրդային բանակում, ռազմածովային ուժերում. 1991-ին վերադառնալով ծննդավայրս, ստեղծել եմ Նժդեյան գայլախում ջոկատ և 92-94-ին մասնակցել Գորիսի կապանի ինքնապաշտպանությանը և այն ժամանակ Լաչինի ցարավ ընկած տարածքների պաշտպանությանը, գնդապետ, Լուսաօքի գնդապետ Ռենիկ Մարդանյանի հրամանատարության ներքո։ Այնուհետև Լեռն Հայաստանում հիմնադրել եմ Սյունյաց արծիններ երիտասարդական կազմակերպությունը, որը 7 տարիների ընթացքում Լեռն Հայաստանում իրականացրել է 800-ից ավել հայրենասիրական միջոցառումներ։ 2007 թվականից նշանակվել եմ Հայաստանի սպորտի և երիտասարդության հարցերի փոխնախարար։ Ուղիղ 11 տարի աշխատել եմ ազնիվ, ամբասիվ, իմ ոլորտում, ասայական սպորտում, արձանագրելով 20-ից ավելի անգամ աջ։ 2016 թվականին, որպես պետական պաշտոնյա, ապրիլի 2-ին իմ պաշտոնական աթոռը շպրտել եմ և իմ արծիների հետ մեկնել արծա։ Աստծո կամոք հետ ենք վերադարձել և շարունակել ենք մեր պետականամետ գործունեությունը։ 2018 թվականի ապրիլ-մայիսին Հայաստանում տեղի ունեցած իշխանափոխության ընթացքում մայիսի 10-ին առավոտյան ես տվել եմ փոխնախարհին հրաժարականը և հայտարարել Հայոց արծիների Միասնական Հայաստան ուսակցության հիմնադրման մասին։
Pashinyan Nikoli, Varchapet, Darnaluts ughir, 1 amis 15 օր անց Karavarutyan nisteri dalichum, hazar artsinerov, men khinadrel enk Miasnakan Hayastan azgayin khristonya kusaktsuna. Yev ait zamanak hamagumari derchum yes koch em arel artsinerin 1 tari zamanak tal Իշխանափոխության արդյունքում պատահաբար Վարչապետի պաշտոնին հայտնված Փաշինյան Նիկոլին, ինչու միանշանակ ասեմ, որ Փաշինյան Նիկոլը եւ որևէ մեկը մեզ համար թշնամի չի ու չեն։ Հայաստանում մենք թշնամի չունենք։ Մեր թշնամին Հայոց պետության սահմանները, սահմանների դիմաց կանգնած հայատաց ադրբեջանցին է եւ թուրքը ու վերջ։ Ուղիղ 1 տարի մտածելով, որ Նիկոլը Եվին իր կառավարությունը այսպիսի ազգային ժողովրդին նպաստող գործներություն կիրականացնեն, որի արդյունքում մենք կողջ ունենք։ Եվ ինչ դարավ ու ստացվեց։ Ուղիղ 1 տարի հետո մենք համոզվեցինք, որ Փաշինյան Նիկոլը արդեն Ամերիկա հպատակ, Փաշինյան Նիկոլը եւ իր սորոսական թրքապաշտ Լակոտակրացիան ծրագրավորված բացում են մեր սուրբ արժեքները, հայոց ազգային սուրբ արժեքները, հայկական ավանդական ընտանիք, հայ-առաքելական սուրբ եկեղեցի, հայոց ազգային բանակ, սուրբ եռաբլուր, մայրենի լեզու, հայոց պատմություն։ Եվ բնականաբար մենք պետք է որոշում կայացնեինք այդ արատավոր երևույթների դեմ պայքարում։ 2019 թվականի հոկտեմբերի 10-ին եւ սույն թվականի փետրվարի 20-ին Փաշինյան Նիկոլին մենք ուղել ենք պահանջներ, որոնց մասին քիչ առաջ ասեցի, եւ ոչ մի ծպտուն, ոչ մի տեղաշարժ։ Սա նշանակում է, որ իրականում մենք ճիշտ էինք այն առումով, որ իրոք Հայաստանի այսօրվա օտարահպատակ թրքապաշտ սորոսական կառավարության առաջ խնդիր է դրված ամբողջությամբ բարձելու հայոց ազգային արժեքները, մեր ընտանիքները, հայ-առաքելական սուրբ եկեղեցին, մեր սուրբ բանակը, սուրբ եռաբլուրը, մեր մայրենի լեզուն եւ հայոց պատմությունը։ Ուստի դեռ մարտ ամսից մենք պատրաստվում էին այսօրվան, այսինքն հրապարակային պայքարի, իսկ պայքարը ունի իր ընդդեմ անունը՝ հեռացնենք Նիկոլին, հեռացնենք Նիկոլին, հեռացնենք Նիկոլին, հեռացնենք Նիկոլին, հեռացնենք Նիկոլին։ Nikola'nın konusunda söz ediyoruz.
Նախքան առաջ անցնելը ուզում եմ կրկին գուրը ծափարուսներով ողջունենք Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը։ Այս ամեն ինչը նրա համար էր, որ ես սկզբից դիմակ չէի կրել։ Ձեզ են ներկայացնում այսօրվա հավաքի օրակարգի երեք հիմնական թեմաները։ Առաջին՝ հերոս հայ ժողովուրդ, այսօր ձեր մասնակցությամբ և ձեր քվեարկությամբ մենք պետք է հիմնադրենք միասնական Հայաստան ազգային շարժում։ Միասնական Հայաստան ազգային շարժումը այս պահից մտնում է ավելի լուրջ պայքարի թուլ, հիմնականում պաշտպանելու հայոց ազգային սուրբ արժեքները, Հայաստանի սահմանադրական կարգը և հայ-ռուսական, ասել է թե, Հայաստանի ռազմավարական միակ դաշնակից գործընկեր, Ռուսաստանի դաշնության հետ ռազմաքաղաքական և տնտեսական համագործակցությունը։ Ինչպես նաև դուք արդեն տեղյակ եք, որ միասնական Հայաստան ազգային շարժումը այսօր և առաջկա օրերին տեղի ունենալիք միտինգների ժամանակ գրխատելու է Հայաստանի և հայազգի համախմբման անվտանգության ապահովման, զարգացման և հզորացման ակունքը փակած երագլուխ հրեշին։ Բնականաբար դուք սպասում եք լսել երագլուխ հրեշի երեք գլուխների անունները։ Ես կանդրադառնամ դրան քիչ անց, բայց հիմա մենք չպետք է այսօրվա մեր օրակարգից շեղվենք։ Ովքեր են համաձայն այսօր ազատության հրապարակում հիմնադրել միասնական Հայաստան ազգային շարժում, որը երաշխավորը և պաշտպանն է լինելու հայոց ազգային սուրբ արժեքների, Հայաստանի սահմանադրական կարգի պահպանման և Հայաստանի ու Ռուսաստանի ռազմաքաղաքական և տնտեսական համագործակցության պաշտպանությանը։ Ովքեր են համաձայն միասնական Հայաստան ազգային շարժում ստեղծելու, ովքեր համաձայն են, բարձրացրեք ձեռքները։ Ովքեր են դեմ, ոչ ոք։ Շնորհավորում եմ բոլորիս։ Նիկոլ Նաշյեկը։
gönlüm! Ayağım! Sert gibi konu. Abi! Haydi! Օրակարգի երկրորդ հարցը Միասնական Հայաստան ազգային շարժումը այսօր ձեզ ներկայացնում է հայ ժողովրդի աջակցությամբ եւ մասնակցությամբ Միասնական Հայաստան ազգային շարժումը իշխանության գալուց հետո 24 ժամվա ընթացքում հրապարակվելիք հեղափոխական 13 որոշումները, ինչ է իրենից ներկայացնում 13 որոշումները։ Այս որոշումների համար հրապարակվել է գիրք, վստահ եմ, որ բոլորիդ մոտ կա, պարզապես ես ուզում եմ այս 13 որոշումները ուղղակի վերնագրերի տեսքով անցնել։ Նախքան 13 որոշումներին անցնելը ուզում եմ ձեզ ասել, որ մեր բոլորիս ձեր նպատակն է այս ուղի լինելու Հայաստանում կառուցելու սոցիալական եւ ռազմական Հայաստան։ Սոցիալական եւ ռազմական Հայաստան։ Սա նշանակում է, որ յուրաքանչյուր ընտանիքի բյուջեն նվազագույնը պետք է լինի 1 միլիոն դրամ։ Սա նշանակում է, որ հաշվի առնելով արևմուտքից Թուրքիա կոչվող պետությանը 85 միլիոն բնակչությամբ, արևելքից Ադրբեջան կոչվող պետությանը շուրջ 11 միլիոն բնակչությամբ։ Եվ մենք պարտավոր ենք յուրաքանչյուրս անընդհատ ներդրում ունենալու մեր ազգի, մեր պետության միակ գլխավոր երաշխավոր ազգային բանակը անընդհատ հզորացնելու։ Այդ իսկ պատճառով 13 որոշումներից առաջինը պարտադիր պետք է ազգայնացնել Հայաստանի սեփականությունը հանդիսացող ընդերքը ամբողջությամբ, որի ահռելի գումարները պետք է հոսեն բացառապես Հայաստանի Հանրապետության պետական բյուջե, որի արդյունքում է առաջի 4 ամսվա ընթացքում, այնուհետև 3 տարվա մեջ 2 անգամ, 5 տարվա մեջ 3 անգամ բարձրանալու են առաջի հերթին հետևյալ ոլորտների աշխատավարձերը, հանքարդյունաբերությունում աշխատող բանվորներինը, մեր պետության սահմանները պաշտպանող մարտական զորամասերի հրամանատարներինը, սպաներինը, պայմանագրային զինծառայողներինը, բարելավելով զինվորների սոցիալական վիճակը, մանկավարժներինը, բժիշկներինը, կրթության, գիտության, մշակույթի, արվեստի, գրականության եւ սպորտի ոլորտի աշխատակիցներին, իրավական եւ ուժային կառույցների բոլոր աշխատակիցներին, թոշակառուներին։ Երկրորդ որոշում՝ Հայաստան պետության սահմանները անարի պաշտպանած Արցախյան հերոսամարտից մինչև հիմա ենահատակված հերոսների, հայորդիների, ընտանիքների միանավակ հատկացնել 35 միլիոն դրամ։ Բավո!
շարունակում եմ։ Նույն ժամանակահատվածում, նույն պատերազմի եւ պատերազմական գործողությունների արդյունքում հաշմանդամ դարձած հայոց դիների թոշակները 5 տարվա ընթացքում հատկացնել ու բարձրացնել 3 անգամ։ Հաջորդ որոշումը, որը վերաբերում է կրթությանը, առողջապահությանը եւ որոշում երրորդը, որը վերաբերում է կրթությունն ու առողջապահությունը Հայաստանում դարձնել անվճար եւ խթանել ծնելիության մակարդակի աճին։ Ինչ է սա իրենից ներկայացնում։ Հարգարժան երիտասարդներ, ուսանողներ, Միասնական Հայաստան ազգային շարժումը իրականացնելու է անվճար կրթություն։ Այսինքն ծնողը այսուհետ չպետք է այսուհետ վաճառի իր գյուղում կամ իր քաղաքում իր պապական տունը, որպեսզի իր երեխային բերի Երևան եւ նրան կրթություն տա։ Մենք առաջարկում ենք, որպեսզի բարձրագույն ուսումնական հաստատությունները օպտիմալացնել եւ կառավարության կողմից ամբողջությամբ ֆինանսավորել բոլոր պետական բուհերին։ Իսկ կրթությունը, կարկանում եմ, Հայաստանում այսուհետ նախադպրոցականից մինչև բարձրագույն պետք է լինի անվճար ու վերջ։ Միասնական Հայաստան ազգային շարժումը Հայաստանում առողջապահությունը պետք է դասնի անվճար, հիմնադրելով առողջապահական պետական համակարգ։ Ծնելիության մակարդակի աճ։ Ինչ ենք առաջարկում մենք։ Հայաստանում յուրաքանչյուր ընտանիքում ծնվող առաջին երեխային կառավարությունը պետք է հատկացնի 1 միլիոն դրամ եւ մինչեւ 16 տարեկանը 50,000 դրամ, այսինքն 50,000-ական դրամ յուրաքանչյուր ամիս։ Երկրորդ երեխային պետք է հատկացնի 1.5 միլիոն դրամ եւ մինչեւ 16 տարեկանը նույնպես յուրաքանչյուր ամիս 50,000 դրամ։ Երրորդ եւ ավելի ծնված երեխաների կառավարությունը պետք է հատկացնի յուրաքանչյուր երեխայի համար 2.5 միլիոն դրամ եւ մինչեւ 16 տարեկանը 50,000 դրամ յուրաքանչյուր ամիս։ Որոշում 4-րդ։ Մենք առաջարկում ենք, որպեսզի Հայաստանում դադարեցվեն համայնքների խոշորացման ծրագիրը։ Մենք առաջարկում ենք, որպեսզի Հայաստանում դադարեցվեն համայնքների խոշորացման ծրագիրը, խթանել գյուղատնտեսությանը եւ գյուղապահպանությանը։ Որոշում 5-րդ։ Նորանկախ Հայաստանի պատմության սկզբից, այսինքն 1990 թվականին
օգոստոսի 23-ից մինչև այսօր իրականացնել անցումային արդարադատություն, ինչ է սա իրենից ներկայացնում, պետական բյուջե թալանած, յուրաքանչյուր տականք պետք է պատասխան տա օրենքի առաջ, օրենքի ողջ խստությամբ և վերջ. Որոշում 6-րդ, մենք համոզված ենք, որ Հայաստանի կառավարությունը պետք է պետական մակարդակով աջակցի Հայաստանի զանգվածային լրատվամիջոցներին։ Ինչպես գիտեք, զանգվածային լրատվամիջոցները Հայաստանի հասարակության, պետության գործնեության հիմնական ներկայացնողներն են։ Այսինքն, մենք պետք է խթանենք զանգվածային լրատվամիջոցների գործնեությանը, ոչ միայն Հայաստանի ներքին կյանքը լուսաբանելու, այլ Հայաստանը որպես սոցիալական և ռազմական պետություն երկիր մոլորակի համար լուսաբանելու և ներկայացնելու։ Որոշում 7-րդ, մենք առաջարկում ենք, որպեսի Հայաստանի կառավարությունը 3 տարի ժամանակով ազատի բոլոր հարկերից Հայաստանում գործող մանր և միջին բիզնեսին։ Որոշում 8-րդ, մենք առաջարկում ենք, որպեսի կառավարությունը աջակցի Հայաստանում շուկայական ազատ տնտեսության բոլոր ճյուղերին, այդ թվում բարձր տեխնոլոգիաների, ատոմային էներգետիկայի, արդյունաբերության ու ռազմաարդյունաբերության զարգացմանը, ստեղծել բազմահազար աշխատատեղեր, վերացնելով գործազրկությունը։ 1.5 մետր հեռավորությունը պահպանենք։ Որոշում 9-րդ, անընդհատ հզորացնել Հայաստանի, Արցախի և հայ ազգի անվտանգության երաշխավոր հայոց ազգային բանակը։ Որոշում 10-րդ, մենք խոսում ենք Արցախի հանրապետության մասին, Արցախը սուրբ է և բացարձակ արժեք յուրաքանչյուրի համար, այնպես, ինչպես ծնողը ընտանիքը, հայրենիքը։ Հայրիս համար չկա գոյություն չունի արցախյան հակամարտության կարգավորում, որովհետև արցախյան հիմնահարցը ըստ մեզ կարգավորվել է 23-րդ դարավերջի 90-ականների հերոս հայորդիների արյան գնով, արցախյան փառավոր հերոսամարտի շնորհիվ ու վերջ։ Որոշում 11-րդ, Հայաստան սփյուռ փոխհարաբերություններ, այսինքն սփյուռքադարձություն Հայաստան։ Մենք կոչ ենք անում մեր սփյուռքում բնակվող բոլոր թույլերին և եղբայրներին վերադառնալ մայր հայրենիք, վերադառնալ Արցախ և բնակություն հաստատել, ընդմիշտ բնակություն հաստատել մայր հայրենիքում, հայոց սուրբ հողում։ Որոշում 12-րդ, Հայաստանի Հանրապետությունը պետք է ունենա
արտաքին քաղաքականության հստակ օնորոշվածություն։ Այսինքն, ընտրված վարչապետը նույն պահին իր աշխատասենյակ մտնելուց հետո պետք է հայտարարի, ինչպիսի արտաքին քաղաքականություն է ունենալու Հայաստանի Հանրապետությունը։ Դեպի արևմուտք, դեպի ՆԱՏՕ, թե դեպի Ռուսաստանի Դաշնություն, ՀԱՊԿ և Եվրասիական Տնտեսական Միություն։ Իմ խորին համոզմամբ Հայաստանի Հանրապետությունը ավելին Միասնական Հայաստան ազգային շարժումը ունի իր հստակ արտաքին քաղաքականությունը։ Ձեր աջակցությամբ իշխանության գալուց անմիջապես հետո մենք հայտարարելու ենք, որ Հայաստանի Հանրապետության պաշտոնական արտաքին քաղաքականությունը բացառապես լինելու է հայ ազգի դարավոր բարեկամ, Հայաստանի ռազմավարական միակ և բնական դաշնակից, Ռուսաստանի դաշնության հետ և վերջ։ Եվ որոշում 13-րդ։ Նիկոլին Քրիստոսեք։ Նիկոլին Քրիստոսեք։ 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 Ոխ քորչի սապտի։ Գերոհի ծոցը գնա։ Որոշում 13-րդ։ Ուրեմն 13-րդ որոշումը ունի 9 ենթակետ։ Առաջինը, մենք պարտադիր փոխելու ենք Հայաստանի կառավարման համակարգը, դասնելով ուժեղ նախագահական կառավարման համակարգ։ Որովհետև ըստ իս հայ ազգը երբ եղել է առաջնորդապաշտ, ինքը միշտ տարել է մեծագույն հաղթանակներ։ Հայ ազգը երբ չի եղել առաջնորդապաշտ, ինքը միշտ բռնել է պարտության ճանապարհը։ Այդ իսկ պատճառով մենք առաջարկում ենք 100 օրվա ընթացքում անցկացնել սահմանադրական հանրաքվեր։ Կարկանում եմ, խորհրդարանական կառավարման համակարգը փոխելով նախագահական կառավարման համակարգի։ Ավելին, այս 9 ենթակետերը գտնվում են ձեր ձեռքին, ես չեմ ուզում 9 կետերով նորից անցնել, որովհետև բոլորը տեղյակ եք։ Ես ուզում եմ անցնել օրակարգի հաջորդ կետին։ Հարցերի մի քիչ հետո կպատասխանեմ։ Օրակարգի երրորդ հարցն է, այստեղ պաշտպանելով հայոց ազգային սուրբ արժեքները, պետք է հեռացնենք Փաշինյան Նիկոլին
մեր այսօրվանից սկսված պայքարի միջոցով, այսինքն հրապարակային պայքարի միջոցով, այնուհետև ձեր աջակցությամբ և մասնակցությամբ ձևավորելով Հայաստանի ազգային պետական քրիստոնյա նոր իշխանություն, հերաշտենք Նիկոլին, հերաշտենք Նիկոլին, սատկի Նիկոլը, հերաշտենք Նիկոլին, հիմա ըստ էության ով է այսօր զբաղեցնում Սուրբ Հայաստանի վարչապետի պաշտոնը, Սուտասան Խաբեբա ամերիկահպատակ, ավելին Ամերիկայի և Թուրքիայի հպատակ ծառա Փաշինյան Նիկոլը։ Ուզում եմ ձեր աչքերի ներելով հստակ ասել, որ այո, այս 2.5 տարիների ընթացքում Փաշինյան Նիկոլը ինչ ասել է, ամբողջությամբ ստել է և խաբել։ Այսինքն հայ ազգին, հերոսահայ ժողովրդին խաբող ղեկավարը, մեկ անգամ խաբող ղեկավարը ոչ միայն պետք է հեռանա, այլ հայ ազգը պետք է համախմբի, իրեն խաբող ղեկավարի կաշին հանի, հետո նոր հեռացնի։ Այո, այո, քիստա ապրես, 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 պատկերացնում եք, այսօրվա Հայաստանի վարչապետը իր իշխանությունը պահում է բացառապես արտակարգ դրություն անընդհատ հայտարարելով, այսօր արդեն կարանտին հայտարարելու արդյունքում։ Մի վարչապետ, որի պետությունը իր կառավարության հետ միասին գահավիժեցրել է դեպի ճահիճ արդեն հատակը, իսկ ինքը մեկ ամսվա մեջ 3 անգամ արձակուրդ է գնում, պատկերացնում եք ինչ մարդու մասն եմ խոսում, մի մարդու, ով 2.5 տարվա ընթացքում ամերիկա թուրքական հստակ ծրագրի արդյունքում ոչնչացնում է ինչպես հայոց ազգային սուրբ արժեքները, այնպես էլ Հայաստանի արտաքին քաղաքականությունը, Հայաստանի տնտեսությունը, կրթությունը, առողջապահությունը,
պետք եմ խոսում սոցիալական վիճակի մասին։ Այստեղից ինչ այստեղից հետևում է, որ իրոք հերոսայ ժողովուրդ, մենք սուրբ ճանապարհի վրա ենք, այսինքն ի վերուս տրված Աստծո կողմից մեզ տրված նախախնամությամբ մենք պարտավոր ենք պաշտպանելու մեր սուրբ ընտանիքները, մենք պարտավոր ենք պաշտպանելու հայ առաքելական սուրբ եկեղեցին, մենք պարտավոր ենք պաշտպանելու հայոց ազգային բանակը, պարտավոր ենք պաշտպանելու սուրբ եռաբլուրը, պարտավոր ենք պաշտպանելու մայրենի լեզուն և հայոց պատմությունը։ Եվ այդ իսկ պատճառով հերոսներ ենք, հերոսներ ենք, լավ, հիմա ինչ է ստացվում, 2.5 տարի առաջ Արևմուտքի այլասերված ուժերի արդյունքում Հայաստանում մի խում ոհմակ, մի խում, ես ենց սորոսակաների ոհմակ եմ ասում, մի խում հայկական անուն ազգանում կրող մսակույտեր, հոգիները արդեն իսկ սատանային վաճառած մի խում լակոտներ, ոչ հերոս հայ ազգին կամ մի հատվածին խաբելով եկան Հայաստանում իշխանության։ Ժողովուրդ, հիմա եթե նրանք քանդել ու քանդում են մեր տունը, մենք պիտի տեղներս նստենք ու սպասենք, տեսնենք են ինչքան են քանդում, հավասարեցնում հատակին, հա՞, ինչ պետք է անել, ինչ պետք է անենք, հերոսներ, հերոսներ, հիմա ավելի դաժան բանի մասն եմ խոսում։ Հայերի հավաքում հաստատիկներ, խոսում է ոստիկանությունը։ Համաձայն Հայաստանի Հանրապետության կառավարության 11/2020 թվականի կորոնավիրուսային հիվանդության պայմանավորված կարանտին սահմանելու մասին որոշման հավաքում հաստատիկները պարտավորեցրել անհատական պաշտպանության միջոցով։ Ուզեցական դիմացել Եվ պահպանելու միասին կառնվածը 1.5 մետր հեռավորություն։ Լսված պահանջը չկատարողները ցուցաբերել պատասխանատվություն։ Հիմա խնդրում եմ բոլորիդ այն հայտարարությունները, որ լսում եք մեր ոստիկանների կողմից ամբողջությամբ պահպանել, մի մոռացեք,
որ միասնական Հայաստան ազգային շարժումը գալիս է իշխանության օրինապաշտ Հայաստան կառուցելու։ Հայաստան, որտեղ իշխելու է օրենքի դիկտատուրան ու վերջ։ Անցանք առաջ։ Ինչ է այսօր իրականացնում կամ շարունակում իրականացնել Նիկոլա իր սորոսական ապազգային իշխանությամբ։ Տեսեք, մեր ընտանիքների մեջ գտնվող սրբությունները, ես ինիկատի չունեմ միայն ծնողներին, այլ մեր երեխաներին, արդեն նրանց սովորեցնում են օնլայն դասեր, նրանց պարտադրում են դասերի գնալ դիմակներով, ինչը անընդունելի է և իմ, և մեր բոլորի կողմից։ Ավելին, ձեզ եմ ներկայացնում այն նյութը, որը տպագրված է Հայաստանում գործող էլեկտրոնային լրատվական կայքերից մեկում։ Պինդ մնացեք, որ կարակ ձեզ ամուր պահեք, ինչ եմ ասելու ես, որ Փաշինյան Նիկոլի թուրքապաշտ և ապազգային կառավարությունը ինչ է փորձում իրականացնել արդեն իսկ մեր դպրոցներում, տարական դասարաններում։ Կրկնում եմ, ես մեջ բերում եմ էլեկտրոնային լրատվական կայքերում հրապարակված նյութը, որը վերնագրված է սա տարական, սեռական, առողջության, այբենարան դասակարգի մեջ տեղ գտած թեմաներն են։ Ամոթ! Հիմա ուշադի լսել, տեսեք ես այլասերվասները արդեն ոնց են մուտ գործում դպրոցներ։ Խոսքս հիմնականում ուղղում եմ մեր պատվախնդիր ծնողներին, ոտքի պատվախնդիր ծնողներ, այսինքն դուք տանը նստած հանդուրժում և հանդուրժելու եք այսպիսի այլասերվացություն, հա։ Ուրեմն, ես այլասերվասները, տեսեք, արեմուտքի այլասերված ուժերի կողմից մեզ ինչ են պարտադրում, որպեսի մեր դպրոցներում մեր սուրբ երեխաները դասավանդվեն, այս տարական գիրքն է, որի մեջ խոսում են հոմոսեքսուալության մասին, հասկանում եք ինչ եմ ասում։ Կաճաման է։ Ուշադիր լսեք, բոլորը,
Այդ թվում հեռուստատեսությամբ և էլեկտրոնային լրատվական կայքերով ինձ լսող մեր հարգարժան քաղաքացիները։ Տեսեք, Փաշինյան Նիկոլի իշխանությունը ինչպես է փորձում պղծել մեր Սուրբ Դպրոցները, որտեղ մեր երեխաներն են, նրանք գրքեր են փորձում տպագրել և մտցնել որպես առարկա, ըստ իրենց որպես դաստիարակություն։ Խոսում են հոմոսեքսուալության մասին, դուք պատկերացնում եք, խոսում են Արնանտամի էրեկցիայի և սերնագիժումի մասին։ Հիմա դուք ծնողներ նստել եք տանը ու ինձ եք հանեսում։ Նստել եք տանը ու հեռուստատեսությամբ ինձ եք հանեսում։ Եսա այլասերված ուղտը, որը չոքելու է բոլորի տների առաջ, Եսա այլասերված ուղտը, կամ կհամակերպեք ու այս ուղտը կչոքի ձեր տան առաջ, կամ դուրս կգաք հրապարակ, կգաննեք միասնական Հայաստան ազգային շարժման կողքին, ծխավելով կսրբենք Ամերիկա հպատակ, թրքապաշտ, սորոսական իշխանությանը ու ձեր աջակցությամբ և մասնակցությամբ կձևավորենք Հայաստանի նոր ազգային պետական քրիստոնյա իշխանություն։ Հարա, դրայնքով, կայք, կսիգետնի։ Հով արել ապեք, ոս է վերջունեք։ Հերասնենք։ Նիկոլին։ Հանգիստ կան մեկ տեղները։ Ճիշտ է լանումա։ Ոս է դուղ դուք ուչի բարի, Նիկոլի պետք։ Հանգիստ կան է, լսեք ինձ ու տեսեք հաջորդ քայլը։ Ցուցիչ, որ պաշտպանում է հայոց ազգային սուրբ արժեքները, պղծող ԼԳԲ-ի ատապաշտ, սորոսական, թրքապաշտ Փաշինյան Նիկոլին։ Կա այդպիսի մեկ քաղաքացի, հերոս
Կարդ հերավորությունը պահպանեք եւ դիմակներով։ Եւ դիմակներով։ Ուրեմն ես խորապես համոզված եմ, որ Հայոց Սուրբ Հողում տեղ չունեն այլասերված մսակույտերը, իսկ ԼԳԲՏ տենց են ասում, ԼԳԲՏ ներկայացուցիչներ կոչված այդ այլասերված անասունները Միասնական Հայաստան ազգային շարժման իշխանության ժամանակ 24 ժամվա ընթացքում լքելու են Հայաստանի Սուրբ Հողը։ Այլապես Ժողովուրդ հետ գնացեք։ Ժողովուրդ հետ։ Ավելի։ Ոչ սպիտակ դերերնի։ Ժողովուրդ, երկու քայլ հետ ոստիկանության հորդորով, քանի որ հանրային միջոցառում է, երկամի է վտանգ կա վառելու արդյունքում այդ կրակից վնասվեք դու։ Հիմա մենք ուրիշ բան ենք անել, ուրիշ բան ենք անել։ Բարեք ջան, միացնել եք։ Մակարատ ունեք որևէ մեկին։ Մերեքստը։ Միացնել եք վառելու։ Այդ դրոշը չի կոչվում Հայաստանի, չէ՞։ Բարի, բարեք։ Ո՞նց է մնաց վտանգավոր չի։ Ո՞նց է վտանգավոր չի։ Խնդրում եմ, 2-3 քայլ հետ գնացեք։ Արեք ստեղ, ստեղ։ Ստեղ, մենք հիմա կտոր ենք անում ԼԳԲՏ կոչվող այլասերված անասունների դրոշը։ Ցրիկ տվեք այս պիղծ դրոշը։ Ոչ մի կրակ չլինի այստեղ։ Ատրեք ամբողջության։ Այլասերված ԼԳԲՏ-ի դրոշը ատրեք ամբողջության։ Ոչ,
աշանավոր ժողովուրդ, հետ են գնում եւ սոցիալական հերավորությունը պաշտպանում։ Հետ են գնում մի քիչ եւ հերավորությունը պաշտպանենք։ Ամեն մեկը այս անասերվածների դրոշի կտորները վերցրեք եւ տարեք ինքներդ կվառեք։ Բայց ոչ այստեղ։ Դուք յուրաքանչյուրը հանդես եք գալիս որպես միասնական Հայաստան ազգային շարժման հիմնադիր անդամներ։ Կեցեք դուք։ Լավ ավարտեցինք։ Ընկերներ, կան մեկ շարքում ավարտեցինք։ Վերցրեք այս գետից, վերցրեք այս այլասերվածների դրոշի կտորները։ Ազատության հրապարակում չտեսնեմ մեկ կտոր այլասերվածների պատրված դրոշից։ Անցանք առաջ, ուշադիր։ Հերաշնենք Քիչ անց մենք ավարտելու ենք այսօրվա մեր պատմական հավաքը։ Նախքան ավարտելը ուզում եմ շարունակելով միտքս ասել, որ հայազգ այսուհետ Հայաստանի եւ հայազգի առաջնորդը պետք է լինի եւ լինելու է չկայթակղվող տեսակ։ Երբեք որևէ կոռուպցիոն գործերի մեջ չեղած։ Իր կյանքը ամեն վայրկյան պատրաստ Հայաստանի, Արցախի եւ հայազգի պաշտպանության համար զոհաբերող հայրենատեր առաջնորդ։ Որն է երագլուխ հրեշի երեք գլուխների այս հրապարակում հնչեցվող թեմայի կարևորությունը։ Մենք որպես հինավուրց եւ քրիստոնյա հայազգ պետք է հասկանանք մեկ կարևոր, շատ կարևոր բան։ Երբ որ ասում ենք Հայաստանը պետք է իր արտաքին քաղաքականությունը ուղի արևմուտք, թե դեպի Ռուսաստանի դաշնություն, հայազգ միշտ հիշեք, արևմուտք ասելով մենք պետք է գիտակցենք, որ մենք ընտրություն պետք է անենք արևմուտքի ներկայացուցիչ տարածաշրջանում, այդ թվում մարդակործան ՆԱՏՕ-ի ներկայացուցիչ Թուրքիայի։ Ինչ եմ ուզում ասել, այսինքն հայազգը պետք է ընտրություն կատարի իր ողերին դարավոր թշնամի Թուրքիայի կամ իր դարավոր բարեկամ ռազմաքաղաքական
բնական միակ դաշնակից Ռուսաստանի դաշնության միջև։ Բնականաբար մենք ի սկզբանե ընտրել ենք մեր դարավոր եղբայր քրիստոնյա ռուս ժողովրդին։ Ամփոփելով այս միտքս, ուզում եմ ասել, որ երկգլուխ հրեշի գլխավոր մարմինը եւ գլուխը ով է Սուս երկիր մոլորակում ինքնիշխան անոնազգանուն ունեցող ազգերի պետություններին կործանող ոչնչացնող Ամերիկայի միացյալ նահանգները ի դեմս Հայաստանում գործող դեսպանատան երկգլուխ հրեշի գլխավոր մարմինը դա մարդակործան Ամերիկայի միացյալ նահանգներն է Հայաստանում գործող իր դեսպանատան միջոցով ի դեպ որոնք են 2018 թվականի ապրիլ-մայիսին ապազգային Փաշինյան Նիկոլին դերեցին իշխանության երկրորդ հրեշի երկրորդ գլուխը Պան Թուրքիզմի գաղափարախոսությունը ամեն գնով ցանկացող իրականացնող հայազգի դարավոր եւ ողերին թշնամի Թուրքիան է երրորդ գլուխը հրեշի բնականաբար Ամերիկայի եւ Թուրքիայի դրածո այսօր Հայաստանը կործանող Հայաստանի սուրբ արժեքները ոչնչացնող Հայաստանի արտաքին քաղաքականությունը ոչնչացնող Փաշինյան Նիկոլը Այսինքն ովքեր են երկգլուխ հրեշի երեք գլուխները Առաջին Ամերիկայի միացյալ նահանգներ Երկրորդ Թուրքիա երրորդ նրանց դրածո Փաշինյան Նիկոլը Հերոսնենք Նիկոլին Հերոսնենք Նիկոլին Հերոսնենք Նիկոլին Ուշադրություն Ուշադրություն Ամփոփելով այսօրվա մեր միտինգը ուզում եմ նշել բոլորի կոչս ուղղելով Հայաստանում գործող քաղաքական բոլոր ուժերին առանձնահատուկ ուզում եմ կոչս ուղղել ազգային ժողովի երկու խմբակցությունների ովքեր ազգային ժողովում հանդես են գալիս որպես ընդդիմադիր խմբակցություններ ի դեմս Բարգավաճ Հայաստան կուսակցության եւ նրա նախագահ Գագիկ Ծառուկյանի եւ Լուսավոր Հայաստան ու նրա նախագահ Էդմոն Մարուչյանի կոչ եմ անում բոլորիդ համախմբել Միասնական Հայաստան ազգային շարժման շուրջ ցախավելով հրապարակում հերոսներ Ամերիկապատակ թերքապաշտ Փաշինյան Նիկոլին եւ նրա լակոտակրատիա կառավարությունը
Հայաստանում կառուցելով քրիստոնյա մեծ եւ հզոր պատմական հայրենիք։ Մեծ եւ հզոր պատմական հայրենիք։ Որպես այսօրվա միտինգի վերջաբան կրկին երախտագիտությունս եմ հայտնում ձեզ բոլորին այստեղ պատմական ազատության հրապարակում այսօր ձեր անմիջական մասնակցությամբ հիմնադրելով միասնական Հայաստան ազգային շարժում եւ ձեզ հետ միասին այսօր հիմ դնելու հրապարակային պայքարի հերաշնելով Փաշինյան Նիկոլին Հայաստանի իշխանությունից հերաշնենք Նիկոլին հերաշնենք Նիկոլին հերաշնենք Այս պահից ավարտում ենք մեր այսօրվա պատմական միջոցառումը հաջորդ մեր հրապարակային միտինգի մասին կհայտարարենք անմիջապես բոլորիդ ողջ հայաստան ազգին կտեղեկացնենք եւ մենք կրկին կհանդիպենք հրապարակում Կրկին կհանդիպենք հրապարակում, հերաշնենք Նիկոլին, կարգախոս օրակարգով։ Հերաշնենք Նիկոլին, կարգախոս օրակարգով։ Հերաշնենք Նիկոլին։ Հերաշնենք Նիկոլին։ Հերաշնենք Նիկոլին։ Նիկոլին։ Շնորհակալություն, որ ստանձնեցիք միասնական Հայաստան ազգային շարժումը։ Ժողովուրդ, հիմա ուշադրություն։ Ուզում ենք կազմակերպել երթ։ Հերաշնենք Նիկոլին կարգախոս օրակարգով։ Ուրեմն մենք իրականացնելու ենք խաղաղ երթ։ Կրկնում եմ, խաղաղ երթ։ Թումանյան փողոցով, Աբովյան փողոցով իջնելու ենք Հանրապետության հրապարակ, Հանրապետության հրապարակով բարձրանալու ենք Նալբանդյան փողոցով, այստեղ Ազատության հրապարակ։ Եվ մենք ավարտելու ենք մեր այսօրվա պատմական հավաքը։ Հերաշնենք Նիկոլին Հերաշնենք Նիկոլին Հերաշնենք Նիկոլին Հերաշնենք Նիկոլին Ուշադրություն Պատրաստվում ենք երթի
Հերոսնենք Նիկոլին Հերոսնենք Նիկոլին Ուրեմն Բոլորս դեմի երթի Այո Thank you.
sanki. Այժմ գտնվում ենք ուղիղ եթերում, հանրահավաքի ժամանակ տեսակ է հնչեց ժողովրդի կողմից, որ երթ կազմակերպվի, ոստիկանությունը խոչընդոտեց երթի կազմակերպումը, այժմ գտնվում ենք Ազատության հրապարակում, կհետևենք մոտակա իրադարձություններին։ Մեր առաջնորդը ունի բավականին մեծ հարգանք պատիվ ու շնորք, հնարավորա չէ 100% վստահեմ, եթե ինքը հրամայի, որ բոլորս գնում ենք տներով, բոլորս կգնանք տներով, բայց մենք դեմ ենք Նիկոլին եւ բոլոր երիտասարդությունը մեր ապագան, կապում ենք պարոն Ասրյանի հետ, հարգելի ժողովուրդ, իրականում ինքը ճիշտ առաջնորդ է, ինքը մաքուր է, ինքը անկեղծ է ու ինքը փող կերած մարդ չի, ոնց որ նախկին ու ներկա իշխանությունները։ Ոչ մեկ մեզ չի կարա խոչընդոտի, բացի պարոն Ասրյանի հրամանից ոչ մեկի չենք ենթարկվելու, ոչ մեկի։ Bu rezdi. Hayır,
Հա այլեր մա այդ դեպքում։ Հա հկկա։ Միքի քեզ յանարի դեպի արդա։ Հա։ Ինչ գերո։ 22 դեպի։ Որտեղ ես եմ սկսել այս շարժումը եւ ես եմ պետք է տանեմ ինչ է վերջ ու հաղթանալ։ Այսինքն իմ յուրաքանչյուր քայլը հրի մտածված, հաշվարկված, առանց էմոցիայի, սառնասիրտ ձևով, ոչ թե սրտով որոշված, այլ ուղեղի արդյունքում որոշված որոշում է։ Եթե մենք որոշեցինք, որ արդեն երթը չեղարկում են, ուրեմն վստահ եղ, այդ որոշումը պատճառներ ունի։ Այդ որոշումը պատճառներ ունի։ Թող ոչ մեկը չասի, որ ինքը ավելի լուրջ ծրագրեր ունի Փաշինյան Նիկոլին հերացնելու, քան մենք, քան միասնական Հայաստան ազգային շարժումը։ Այսինքն, եթե մենք այսօր ստեղծեցինք մի մեծ ընտանիք հայրենատերների, հայրենապաշտների, միասնական Հայաստան անուն ազգանունով, յուրաքանչյուրս պարտավոր ենք ենթարկվել միասնական Հայաստան ընտանիքի ղեկավարի և ղեկավար կազմի որոշումների։ Վստահ եմ ասում ձեզ, ինձ վստահ եք, աչքներիդ նայելով եմ ասում, եթե ես ինչ վստահում եմ, ես այն առաջնորդը չեմ, որ ձեզ բոլորի պետք է տանեմ մի տեղ, որտեղ մեզ սպասվում է սադրանքներ։ Երբեք դա չեմ անում ու չեմ անել։ Մենք գնում ենք հաղթանակի, կրկնում եմ, Հայաստանի իշխանությունից հեռացնելու թրքապաշտ ապազգային իշխանությանը։ Այսինքն այսօրվա մեր հիմնադրված պայքարը այսօրով չավարտվեց, չսահմանափակվեց։ Սա սկիզբն էր, հիմքն էր, որ ձեր հետ միասին մենք դրեցինք։ Պատրաստվեք հաջորդ ավելի մեծ, լուրջ, հրապարակային միջոցառումներ։ Հիմա որոշում ենք, չեն միասին։ Այո, այո։ Միասին ենք, չէ՞ որոշում։ Այո։ Չեղարկում ենք, չէ՞ երթը։ Այո։ Չեղարկում ենք երթը։ Այո։ Շնորհակալ եմ։ Մի շնոր հանդիպում։ Շատ շուտով մենք կրկին հանդիպելու ենք Երևան քաղաքի հրապարակներում։ Հրապարակներում, այդ թվում նաև ազատության և հանրապետության հրապարակներում։ Բոլորին բարի գիշեր, Աստված պահպանի ձեզ և ձեր ամբողջ գերդաստանների։ Այո, այո։